Տասնին, քսան չեմ հաշվել։ Հաշվեմ կասեմ, վերջում կմոտենակ կասեմ։ Հա, չկարացա հաշվել, ծրված են, շատ են։ Մարզերից էլ եք վերել։ Էլի նույն հարցը, դուք ոնց որ երրորդ անգամ եք տալիս այդ հարցը։ Երբ պատասխան չի ստացել, պարոն Հովանեսյան, վերել եք թե ոչ։ Ոստիկանությունում ծառայությունը կարող է Երևանից տանենք մարզեր, մարզերից վերենք ստեղ, ախ դա այդ խնդիրը չի։ Պարոն Հովանեսյան, վերջին ժամանակահատվածում հիշում եք նման դեպք, որ այսպես փոքր կենտրոնը պարալիզացված լինի։ Չեմ հիշում վերջին ժամանակներ, երբ ա եղել, որ 2000-ից ավել տարբեր երկրներից հյուրեր լինեն այստեղ։ Եվ Պատճառը միայն դա է, ուրիշ բան չկա։ Ուրիշ ինչ պետք է։ Դուք այս հասկում շրջում էիք այստեղ եւ այլն, դուք նկատեցիք օրինակ որ ակցիայի մասնակիցները ինչ որ գործողություն են կատարում։ Աղջիկ ջան, չեն թողում շփվենք, ինչ աղմուկ է։ Այդ ասում եք չեն խանգարում, խանգարում են, չէ։ Այս վանդարկումների մասին ինչ խոսքը։ Օրինակ հաղորդակցություններ են տարածվում իրավապահ համակարգի կոմիտեն եւ այլն, որ զենք են կրում քուլիգանություն եւ այլն բարույթներ։ Դե ունենք դեպքեր ունենք։ Եղել եք, նկատել եք որևէ այսպես քայլեր կամ գործողություններ, որոնք կարող են այս տարածքում Եթե թույլտան միգուցե լինի, եկեք ավելի լավ է մենք մեր կանխարգելիչ միջոցառումները ձեռնարկենք, որպեսզի չլինի դեպքեր։ Ավելի ճիշտ չէ՞ այս որ կանխարգելիչ միջոցառումներ ծառայություն իրականացնենք, դեպքեր չլինեն։ Պարոն Հովանեսյան, լրագրողների նկատմամբ լրագրողների նկատմամբ մեծ հարգանք ենք վայելում մենք։ Ծառայական քննությունները նշանակված են, եթե կան այնպիսի դեպքեր, որով հարուցված են վարույթներ, վարույթը կվերջանա ծառայական քննություն, կպարզենք ինչ է կատարվել։ Իրականում մեղավորություն ունեն ոստիկանության ծառայողները, թե չէ։ Եթե ունեն, իհարկե կպատժվեն լրագրողների։ Բայց միգուցե ես ուզում եմ միանշանակ ոչ մեկը չմտածի, որ լրագրողների հետ կապված ինչ-որ միտում կա։ Միգուցե այդ հրմշտոցի մեջ, միգուցե իրավիճակի տակ ստացվի հրմշտոց, բայց որ միտումնավոր ինչ-որ մեկը ոստիկան ցուցում ունենա կամ փորձի կատարել, համոզված եղեք լրագրողներ ջան, չկա նման բան։ Եղել է, իհարկե եղել է, իհարկե եղել է։ Մի օր ձեզ կհրավիրեմ, կասեմ որ դեպքերով։ Հիմա շնորհակալություն, թողեք, լավ եղեք։